Բոբ Մենենդեսի օրինագիծը, որը նախատեսում է Հունաստանի և ԱՄՆ-ի միջև ընդլայնված ռազմական համագործակցություն, այսօր դրվել է Սենատի քննարկմանը։ Վաղը նրա օգտին կքվեարկի Սենատի միջազգային հարաբերությունների հանձնաժողովը, հայտարարում են հունական լրատվամիջոցները։ Ամերիկան չպետք է զիջումների գնա Էրդողանին, եթե նրա վերաբերմունքը տարածաշրջանի նկատմամբ չփոխվի։ Կիպրոսի, Հունաստանի, Իսրայելի և ԱՄՆ-ի միջև 3 գումարած 1 համագործակցության ձևաչափը սահման չունի, ինչ է ներառում օրինագիծը։ Ռազմական կրթության և ուսուցման համար տարեկան 1 միլիոն դոլարի չափով ռազմական օգնություն։ Հունաստանին վարկերի տրամադրում ամերիկյան պաշտպանական համակարգերի ձեռքբերման համար։ Հունաստանին ամերիկյան ռազմական տեխնիկայի, այդ թվում F-35 կործանիչների փոխանցում, որոնք Թուրքիային չեն տրվել S-400-ի պատճառով։ Ամերիկան չի կարող ապավինել Թուրքիային։ Ամերիկային պետք է Հունաստանը, որպեսզի սահմանափակեն Ռուսաստանի և Չինաստանի ազդեցությունը Բալկաններում։ Այս նոր համատեքստում Հունաստանը կենտրոնական դեր է ձեռքբերում ԱՄՆ-ի ռազմավարական պլանավորման գործում, հաղորդում են հույն լրագրողները։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանն առադարձել է խնդրին, թե ընտրությունների արդյունքում ստացված պատկերն արդյոք հուշում է, որ մենք կարող ենք ունենալ հավասարակշռված խորհրդարան, նաև արտաքին քաղաքական կողմնորոշման իմաստով։ Նախ եւ առաջ պետք է գնահատենք, թե ինչ է կատարվել, նշում է Շիրինյանը։ Եթե չեն գնահատում, մնացած ամեն ինչ ավելորդ է դառնում։ Առաջինը, հայ ժողովուրդն իր կրծքով կանգնեց ու իշխանափոխություն թույլ չտվեց։ Այս իմաստով Քոչարյան Ռոբերտն ու իր ալյանսը տապալված են։ Այդ խնդիրը չլուծեց Վազգեն Մանուկյանը փողոցում, Քոչարյան Ռոբերտը ընտրություններում։ Բացի այդ, խիստ վարկաբեկվեցին հասարակության մեջ։ Համայն հայությունը կանգնեց թիկունք ու պաշտպանեց վարչապետին։ Ճիշտ է, մենք անձնապես տուժեցինք, բայց պետությունը փրկեցինք։ Եթե մենք չլինեինք, ձայների ահռելի քանակ կարող էր փախնել դեպի իրենց։ Այսինքն, այստեղ մեր դաշինքը բացառիկ դեր խաղաց, ուրիշները ոչ մի էական դեր չեն խաղացել։ Մենք հանդես չենք եկել որպես իշխանության կամակատար։ Մենք աչք կենտրոնի քաղաքական առանցքի դերակատարությունը կատարեցինք անձնազոհությամբ ու գերագույն լարումով։ Այժմ իշխանությունը ստացել է լրացուցիչ լեգիտիմություն, բայց հասարակությունը բևեռված է։ Տեղի է ունեցել հստակ լյուստրացիա։ Լյուստրացիան նաև ժողովրդական ուժերի համար։ Եղել է ներքին ձգտում Հայաստանը փրկելու համար։ Հիմա եթե ռուսական ճակատը ուժեղացել է, խցկվել խորհրդարան միևնույն է, մեծամասնություն չէ ու չի կարող ունենալ վարչապետ։ Ես ասում էի, դիմացեք, Մոսկվան էլ է ընդունելու ու մենք տեսանք առաջին հայտարարությունը։ Հայաստանը կենտրոն դիրքորոշումով մեր դաշինքն ավելի հզոր է։ Ես իմ գաղափարախոսությունը փոխանցել եմ մարդկանց։ Հայ ժողովրդի ինքնագիտակցությունը բարձրացել է։ Մենակ իրենք չեն ուժեղացել, մենք առավել ուժեղ պատնեշ ենք ստեղծել։ Մեր նպատակն էր շանթարգել ռևանշիստների դեմ ու բալանսավորել հեղափոխության ու ժողովրդի միջև։ Ես մեր գործընկերների հետ միասին խնդիրը կատարել եմ, դաժան աշխատանք է սպասվում առաջիկայում։ Ստացվում է, մենք հաջորդ տարիներին նորից նույն դիսկուրսն ենք լսելու՝ դավաճան, թալանչի, այսինքն որակական ոչ մի առաջընթաց։ Ես հենց դրա համար էի ասում, որ այս խորհրդարանական ընտրություններն անիմաստ են, բայց վերցնենք կատարված փաստը։ Ստրատեգիական իմաստով այո, անիմաստ ընտրություններ էին։ Աղջիկն ամուսնացավ, պրծավ, ինչքան ուզում ես լացի։ Հիմա պետականաշինության համար դաժան պայքար է սկսվելու։ Իրենք տորպեդա հարելու են ցանկացած նախաձեռնություն, որ Մոսկվային դուր գա։ Վարչապետը խոսեց պողպատի մասին, ես պնդում եմ, մեզ պետք է իրավական մեխանիզմների շատ արագ ներդրում։ Դա նշանակում է գողապետության պարագլուխների ոչնչացում արդեն գործնականում։ Բոլորին Ռուսաստանից պետք է հավաքել այստեղ ու դատել։ Ժողովուրդն իր խոսքն ասել է, կրծքով պաշտպանել է հեղափոխությունը։ Եվ վերջում ինձ անձամբ հաջողվեց Հայաստանը կենտրոն քաղաքական դիրքորոշումով ու հայամետ ընտրազանգվածով վարակել ընտրազանգվածին։ Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինքի անձնազող կեցվածքը պետք է գնահատել։ Նրանք անձամբ կառավարությունը չթիրախավորեցին իրավիճակը փրկելու համար։ Առադառնալով ընտրությունների արդյունքներին, քաղաքագետ Գայց Մինասյանը նշեց. «Ես մի քանի մեկնաբանություն կտամ. Նախ մասնակցությունը ուժեղ չէր, բայց գայուն էր 2018-ի համեմատ. Հաղթանակը ձեռք բերեց Նիկոլ Փաշինյանը, և դա համապատասխանում էր իմ կանխատեսումներին. Թույլ մասնակցություն, ճամբարներից մեկի հստակ հաղթանակ և ընդդիմության կողմից վիճարկում, որը չի ճանաչում իր պարտությունը, բայց հին ռեժիմի ուժերի մանևրելու տարածքը փոքր է, քանի որ Հայաստանի քաղաքացիական հասարակությունը չի աջակցի նրանց արգելափակող նախաձեռնություններում»։ Բացի այդ, Նիկոլ Փաշինյանը շահեց իր խաղադրույքը, իրական անկում գրանցելիս 7
70%-ից 53% թավշյա հեղափոխության ազդարարը կորցրեց ժողովրդավարությունը պատերազմի պատճառով։ Նիկոլ Փաշինյանի հաղթանակը հայ հասարակության հաղթանակն է, որը կբուժի իր վերքերը և որը չի ցանկանում պատերազմ, բայց դա չի նշանակում թույլ Հայաստան։ Ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչարյանին, նրա ստացած քվեն ծիծաղելի չէ։ 3 տարի առաջ ոչ ոք չէր մտածում, որ նախկին նախագահը կվերադառնա քաղաքական խաղ և կստանա ավելի քան 21% ձայն և 29 աթոռ։ Նրանց մնում է գտնել միջոցներ և ստանձնել կառուցողական ընդդիմության դերը, բայց ես չեմ կարող հավատալ դրան։ Կանխատեսելի էր, որ Հայաստան դաշինքը կդիմի սահմանադրական դատարան, բայց ևս մեկ անգամ ընդդիմադիր ուժերը պետք է դուրս գան իրականությունը ժխտելու իրենց մոտեցումից։ Նրանք պետք է հասկանան, որ իրականը չտեսնելը վտանգավոր է, դա հենց իրենց համար է օգտակար, որ փոխվեն, այլ ոչ թե հայ ժողովրդի։ Միշտ հիմարություն եմ համարել ասել «Տաշնակ Դավաճան» կամ «Նիկոլ Դավաճան»։ Սա իսկապես հիմարություն է։ Հուսով եմ, որ այս բառը կարգելվի հայերի քաղաքական բառապաշարում, այսինքն որոշների կարծիքով հայերի 53%-ը Դավաճան է։ Հին ռեժիմը հաստատ մերժվում է հայերի կողմից, սա հարցման հիմնական դասերից մեկն է։ Քոչարյանն ու դաշնակցությունը երբեք չեն ընդունել իրենց սխալները, Սերժ Սարգսյանը նույնպես։ Դուք իսկապես պետք է կույր լինեք անտեսելու համար հանրության տեսակետները, կարծելու թե հայերի հետ կարող եք անել այն, ինչ ցանկանում եք, հիմա արդեն ավարտված է։ Յուրաքանչյուր քաղաքական ուժ այժմ պատասխանատվությանը ենթարկվի հայերի առջև, և դա լավ է։ Հին ռեժիմի կողմից արված չարիքը մնում է ավելի մեծ չարիք, քան Նիկոլ Փաշինյանի վարչակարգի գործած սխալները։ Նիկոլ Փաշինյանը պետք է դառնա բոլոր հայերի վարչապետը, ոչ միայն իր մեծամասնության, այլ ամբողջ հայության։ Ամենից առաջ նա պետք է կոտրի սկանդալային լրագրողի իր պրոֆիլը և հակնի կառավարության ղեկավարի զգեստները, որը լսում է հանրությանը։ Նա չի կարող լինել ավտորիտար դիրքում, ինչպես ացրել, որ մեծ թվով համագործակիցներ նրա մասին ասում են, որ ունի միակողմանի պատկերացում իշխանության մասին։ Կառավարության ղեկավարը միապետ չէ, ոչ լուսավորված, ոչ էլ բացարձակ։ Նա մեծամասնության առաջնորդն է բոլորի ծառայության մեջ։ Նրա առաջին հայտարարությունները կարծես ճիշտ ուղությամբ են գնում, բայց եկեք սպասենք և տեսնենք, թե ինչպես է ընդդիմությունն արձագանքում կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումներին և սահմանադրական դատարանի պատասխաններին օրենսդրական բողոքարկման վերաբերյալ։ Առաջիկա ամիսներին ես հնարավոր եմ համարում, որ Նիկոլ Փաշինյանը կսկսի սահմանադրական բարեփոխումներ, ուղղված կիսանախագահական ռեժիմի հաստատմանը, որը թույլ կտա նրան հաստատել իրական իշխանության ուղղաձիգ, ազատվել գործող նախագահ Արմեն Սարգսյանից, ինչպես նաև բաժանել ՀԵԴ-ն Ռոբերտ Քոչարյանից։ Ռոբերտ Քոչարյանը կողմ է կիսանախագահական ռեժիմին, իսկ ՀԵԴ-ն խորհրդարանական ռեժիմի պահպանմանը։ Ինչ վերաբերում է Կրեմլի արձագանքին այս ընտրություններին, ապա ըստ քաղաքագետի Ռուսաստանը Հայաստանում երկու ճանապարհով է խաղում։ Կարևոր չէ, հաղթող է դառնում Նիկոլ Փաշինյանը, թե Ռոբերտ Քոչարյանը։ Ցանկացած դեպքում Ռուսաստանը հարմարավետորեն դիրքավորված է, այնպես որ Ռուսաստանը կշարունակի աշխատել Հայաստանի հետ, անկախ գործող ռեժիմից։